Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք like և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Պետք է վարոդը չոր պահենք, դուրս գանք պարտվողի կեցվածքից, պատերազմի վտանգը միշտ էլ արկա է, Սեյրան Օհանյան, թերթ ԵՄ-ը գրում է. Ճակատագրի բերումով մենք պարտավոր ենք մշտապես վարոդը չոր պահել և ինքնապաշտպանության մեր ունակությունները մշտապես կատարելագործել, հաշվի առնելով, թե ինչ հարևաններ ունենք, պատերազմի վտանգը միշտ էլ արկա է։ Այս մասին թերթ ԵՄ-ի հետ զրույցում ասաց գեներալ գնդապետ, պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյան։ Ըստ նրա, պետք է դուրս գանք պարտվողական հոգեվիճակից և հասկանանք, որ գրագետ կազմակերպված քայլերի դեպքում մենք կարող ենք այժմ էլ պաշտպանել թե ՀՀ-ի և թե Արցախի անվտանգությունը։ Տարիների վեր բանակը նախապատրաստել ենք, զարգացրել ենք։ Եթե ինչ-որ տեղ սպառազինության տեսակը պակաս է եղել, այնուամենայնիվ մեր զորքն իր հրամանատարների և սիմվորների մարտունակությամբ կարողացել է պայքարել, կռվել, խնդիրը այստեղ ռազմաքաղաքական իրադրության ոչ ճիշտ վերլուծությունն է, զորքերի ոչ ճիշտ խմբավորումները, ձևավորումն են այն դեպքում, երբ որ ճեղքվածք է առաջացել։ Հակառակորդները մեր պատմության ընթացքում միշտ էլ շատ են եղել, բայց մարտնչել և պայքարել ենք։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել, որ այս պատերազմում մենք կարող էինք հաղթել, եթե ոչ հաղթել, ապա մնալ մեր դիրքերում։ Եթե նույնիսկ 1-2 ուղղությամբ հակառակորդը մխրճվել է, մենք պարտավոր էինք և կարող էինք իրենց կանգնել, գոնե լեռնանտարային պայմաններում, Հադրութի Ջաբրայիլի շրջանում, ասաց նա։ Գեներալ գնդապետը նաև վստահեցրեց, որ դավաճանական հենք մարտավարական և օպերատիվ մարտավարական օղակում չի նկատել, ինչ վերաբերում է իշխանությունների հնարավոր դավաճանությանը, ապա առաջին հերթին պետք է ժողովուրդը գնահատական տա։ Ժողովուրդին են չէ ասել, որ առանց ձեզ հետ խոսելու, առանց ձեր առջև, ժողովրդին են չէ ասել, որ առանց ձեզ հետ խոսելու, առանց ձեր առաջաշվետվության մենք ոչ մի փաստաթուղթ չենք ստորագրելու։ Երկրորդը, թող ազգային ժողովն ու պետական կառույցները որոշեն, իրավունք ունի որևէ անհատ առանց սահմանադրության ԱԺ-ում առանց քննարկումների փաստաթուղթ ստորագրել։ Եվ երրորդը, դրա համար գոյություն ունեն իրավական մարմիններ, որոնք կարող են այդ ամենը տեղափոխել իրավական հարթություն և այնտեղ մինչև վերջ քննեն, ճշտեն դավաճանություն եղել է թե ոչ, ասաց նա։ Գեներալ գնդապետը կարևոր համարեց, որ արագ կարողանանք հաղթահարել ստեղծված իրավիճակը։ Մենք պետք է հասկանանք, որ բարդ ռազմաքաղաքական և հոգեբանական իրավիճակում ենք հայտնվել։ Իրավիճակից դուրս գալու համար համապատասխան համակարգային քայլեր են անհրաժեշտ, թե երկրի ներսում ազգային երաշխիքների և թե միջազգային երաշխիքների ընդլայնման համար։ Այդ ամենը պետք է իրականացնի երկրի ղեկավարությունը։ Մեզ այս պահին անհրաժեշտ է այնպիսի ղեկավարություն, ովքեր բացառիկ պրոֆեսիոնալ և տեսական և գործնական հմտությունների և գիտելիքների տեր պիտի լինեն, նաև այդ պարտվողական հոգեբանությունից դուրս իշխանություն։ Այսինքն, ես անցումային կառավարության ձևավորման կողմնակից եմ, այս ամենը պետք է հասկանան նաև օրվա իշխանությունները։ Եթե իրենք իրենց աթոռի համար չեն մտածում, պաշտոնի համար չեն մտածում, ապա իրենք պետք է հասկանան, որ ժողովրդին պարտվողական հոգեբանությունից դուրս հանելու ճանապարհը նոր պրոֆեսիոնալ իշխանություններն են, մանրամասնեց գեներալ գնդապետը։ Սեյրան Օհանյանի խոսքով, այս իշխանություններն ի վիճակի չեն համակարգային, փաթեթային լուծումների գնալ։ Երկրորդ հերթին մեր քայլերը պետք է ուղված լինեն հոգեբանական այս վիճակից դուրս գալուն, այսինքն լուծել սոցիալական մի շարք խնդիրներ, որոնք վերաբերում են այն մարդկանց, ովքեր կորցրել են իրենց տուն տեղ Արցախում և Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում։ Մյուսը գերության մեջ գտնվող մեր զինծառայողների խնդիրներին լուծումն է և շուտափույթ իրենց վերադարձի ապահովումը։ Ընդ որում, այդ ուղղությամբ ազատ կարող է բանակցել ոչ թե պարտված իշխանությունը, որը նաև հոգեբանական խնդիր ունի ազատ, այլ համարձակ այդ ուղղությամբ կարող են բանակցել նոր իշխանությունները, ովքեր պարտվողական կաղապարից դուրս կգտնվեն։ Մյուս առաջնային հարցը մեր անհետ կորած զինծառայողներին վերաբերող խնդիրն է։ Հուսանք մի օր շատ շատերին վերադարձած կտեսնենք։ Հասկանալի է, որ կան մարդիկ,
մարդիկ, ովքեր երևի թե զոհված կլինեն։ Առաջնային է նաև զոհված վիրավորված զինծառայողների կամավորների խնդիրների լուծումը, ասաց նա։ Սեյրան Օհանյանի կարծիքով պետությունը պետք է վերադառնա բնականոն գործընթացներին։ Ըստ նրա, առաջընթացի համար անհրաժեշտ է ճշգրիտ և պլանավորված տնտեսական քաղաքականություն։ Հաջորդ փաթեթն անվտանգությանն է վերաբերում, բանակին սահմանային ծառայությանը։ Չնայած նրան, որ մենք պարտություն ենք կրել, ոչ թե բանակն է պարտվել, այլ պետությունը, իշխանությունը։ Այստեղ իրավիճակից արագ դուրս գալու ամենապատրաստված կառույցը բանակն է։ Բանակում կա կազմակերպված, ուղղահայաց ենթարկվածության կարգապահ աշխատանք։ Դրան զուգահեռ պետք է աշխատանք միջազգային ասպարեզում մեր դեմքը բարձրացնելու համար։ Վերջին ժամանակահատվածում փորձը ցույց է տվել, որ նաև միջազգային հարաբերություններում սահմանային խնդիրների ճշտման Արցախի ապագայի հարցը լուծելու համար որոշակի անորոշություն կա։ Մեզ համարձակ դիվանագետներ են պետք բանակցային գործընթացը շարունակելու համար։ Արցախի հարցը պետք է վերադարձնել Մինսկի խմբի համանախագահության տիրույթ, և ամենակարևորը, ռազմաքաղաքական տարածաշրջանային այս իրավիճակում մեզ պետք է արագ բարձրացնել մեր ռազմավարական գործընկերոջ ՌԴ-ի և նաև մեր հարևանների հետ հարաբերությունները, ասաց նա։